Բարև ձեզ։ Ուրեմն այսօր մենք խոսենք React component-ների life cycle-ի մասին։ Life cycle, այսինքն իր ոնց որ կյանքի etap-ների մասին, հա։ Մենք երբ որ React component-ին ստեղծում ենք, ընդհանրեն նկարագրում ենք, թե component-ը երբ որ ստեղծվի, ինչ լոգիկա մեջ պետք է ունենա եւ ինչպես պետք է աշխատի, բայց այն պահին, երբ որ ուրեմն React-ը իրեն ոնց որ արտնացնում է, հա, եւ աշխատացնում է, այդ առաջին etap-ը կոչվում է mounting։ Mounting-ի ժամանակ, ուրեմն մեր React component-ին React-ը կանչում է, ստանում է նախնական, ուրեմն React element-ները եւ գցում է DOM-ի մեջ։ Այդ առաջին etap-ը կոչվում է mounting։ Դրանից հետո, երբ որ state-ը կամ props-ը, այսինքն այն ինֆորմացիան, որը տրվում է React component-ին, փոխվում է, դա երբ որ լինում է, React-ը նորեն կանչում է մեր ֆունկցիային, ստանում է ամենավերջին, ամենաթարմ React element-ներին եւ թարմացնում է DOM-ը։ Այդ ոնց որ երկրորդ etap-ը կոչվում է updating, թարմացնել, հա։ Այսինքն mounting-ը մի անգամ արվում է սկզբից, հետո updating-ը անընդհատ արվում է միշտ, երբ որ state-ը կամ props-ը փոխվում է, եւ ուրեմն ամենավերջում լինում է unmounting, երբ որ ուրեմն բոլոր element-ները, որոնք for DOM-ի մեջ են, որ մեր React element-ները, React component-ը ստեղծել է, հավաքվում են եւ հանվում են, հա, այսինքն ոնց որ այդ մաքրելու etap-ն է, հա, երբ որ մեր component-ը այլևս պետք չէ, DOM-ից ուրեմն React-ը հանում է իրեն եւ գցում է աղբը։ Այդ վերջին etap-ը կոչվում է unmounting։ Հիմա ասում եմ, որ մենք կարող ենք լոգիկա դնենք, տեղադրենք բոլոր այս etap-ներում, հա, դեպքա լինում, երբ որ մենք ընդհանրապես ուզում ենք լոգիկա աշխատացնենք, հենց ամենասկզբից եւ վերջ, մի անգամ ամենասկզբից ու բաց։ Դեպք է լինում, երբ որ մենք պետք է, ուրեմն, ասենք թե ինչ-որ գործողություն արեցինք ամենասկզբից, բայց երբ որ unmount-ա լինում, այդ ժամանակ պետք է ինչ-որ բան մաքրենք, հա, ինչ-որ լոգիկա աշխատացնենք, որպեսզի ասենք, վերջ են ինչ-որ ես, ասենք, mounting-ի ժամանակ ուզեցի, այլևս պետք չէ, հա։ Եվ իհարկե update-ինգի ժամանակ ամեն անգամ նա թարմացնում է, մենք կարող ենք իմանանք այդ past-ի մասին եւ ինչ-որ reaction-ա տանք։ Հիմա սովորական functional component-ների դեպքում մենք կարող ենք օգտագործենք use effect, որպեսզի մեր լոգիկան դնենք բոլոր այս etap-ներում։ Հիմա եկեք ուրեմն խորանանք, թե ինչպես։ Okay, ուրեմն որ տեսնենք, թե ինչպես կարող ենք հետևենք ուրեմն component-ի life cycle-ը, եկեք ստեղծենք մի հատ ուրիշ component, բացի մեր app-ից, այնպես որ source-ի մեջ եկեք ստեղծենք մի հատ example.js, որը կլինի մեր օրինակ component-ը, example։ Ահա, ախնջեմ, այս մեր example ֆունկցիան է, եւ ուրեմն որը թող ընդհանրապես վերադարձնի մի հատ div, որը գիտեք ինչ, եկեք մի հատ անուն թող ստեղ տնենք եւ իրեն փոխենք, այնպես որ եկեք օգտագործենք use state, որը թող նախնական ունենա դա dark text, սա կվերադարձնի ուրեմն արժեքը եւ այն ֆունկցիան, որով մենք իրեն կփոխենք, այնպես որ name եւ set name, ստեղ մի հատ input ենք սարքում, type text, value թող լինի ուրեմն name-ը, եւ ուրեմն on change-ի ժամանակ մենք ուզում ենք, որ այդ event-ից մենք կանչենք ուրեմն set name-ին, name-ին, եւ փոխանցենք իրեն event.target.value։ Չոր սենս մի բան եկեք, մի ոպե layout-ը մի հատ փոխեմ, sense եւ իհարկե սա պետք է փակել, հա, sense։ Հիմա որպեսզի մեր component-ը հասանելի լինի, իրեն պետք է export անենք, export default, ահա, եւ ուրեմն իրեն եկեք import անենք app-ից եւ օգտագործենք, նա ցոստեղ կգրենք example եւ իրեն ցտեղ պետք է import անել, նա ցոր import example from .example, sense մի բան refresh տանք։ Ահա, խնդրեմ, ու հիմա մենք կարող ենք ուրեմն ստեղ տեքստ գրենք եւ ամեն ինչ լավ է, չէ՞։ Հիմա եկեք վերադառնանք այս example-ին։ Հիմա եկեք նենց անենք, որ իմանանք, թե երբ է առաջին անգամ ոչ որ mount արվում այս component-ը։ Դրա համար մենք օգտագործենք use effect-ը։ Նենց որ use effect, use effect-ին փոխանցում ենք մի հատ ֆունկցիա եւ մի հատ զանգված, մի ոպե, զանգված։ Հիմա ինչու են փոխանցում դադար զանգված, որովհետև մենք չենք ուզում, որ այս ֆունկցիան կանչվի ամեն անգամ, երբ ինչ-որ արժեք փոխվի, այլ մենք ուզում ենք, որ նա կանչվի ընդամենը մեկ անգամ ամեն մանը սկզբից եւ վերջ,
Հետևաբար մենք ստեղ ուղղակի կգրենք console.log example mounted, եվ հիմա եթե ուրեմն refresh տանք, կտեսնենք, որ example mounted աշխատեց մեկ անգամ, okay, իսկ ինչպես հիմանանք, թե երբ են update արվում, հետևյալ ձևով, կարող ենք օգտագործենք էլի use effect, փոխանցենք էլի մի հատ ֆունկցիա, եւ այս անգամ եկեք հետևենք օրինակ name արժեքին, այսինքն ամեն անգամ name արժեքը փոխվի, մենք գիտենք, որ ինչ-որ բան update կարվի, չէ, նենց որ ստեղ մենք կգրենք console.log updated name, թարմացրեցինք անունը, հիմա եթե սա refresh տանք, տեսնում ենք, ուրեմն example mounted մի անգամ եղավ, updated name նախնական մի անգամ աշխատեց, իսկ հիմա, երբ որ ես ստեղ տպեմ, տեսնում եք, updated name-ը անընդհատ աշխատում է, բայց updated բայց example mounted-ը էլ չի աշխատում, հասկանում եք, չէ, այսինքն example mounted-ը մի անգամ աշխատեց, իսկ updated name-ը արդեն լիքը-լիքը, որտեվ թարմացնում է, okay, իսկ ինչպես իմանանք, թե երբ է նա unmount արվում, դա այդ ժամանակ մենք օրինակ ստեղ կարող ենք վերադարձնենք մի հատ ֆունկցիա, որը կկանչվի այն ժամանակ, երբ որ նա unmount արվի, ստեղ կարող ենք console.log unmounted example, իսկ ինչպես անենք, որպեսի նա unmount արվի, դե օրինակ կարող ենք սենց մի բան անենք, app.js-ում եկեք մի հատ state ստեղծենք, use state, որը թող ունենա նախնական արժեք true, okay, ուրեմն սա կվերադարձնի այդ արժեքը, եւ իհարկե ֆունկցիա, որով կարող ենք իրեն փոխենք, չէ, նենց որ show եւ set show, եւ ուրեմն ստեղ այս example-ը ցույց տալուց առաջ մենք ուրեմն ստեղծում ենք մի քիչ javascript, որտեղ որ ասում ենք, եթե show, show-ը եթե true է, եթե show-ը true է, այդ ժամանակ կնկարեք example, հակառակ դեպքում կնկարենք no, այսինքն ոչ մի բան, okay, իսկ հիմա եկեք ինչ որ կոճակ ստեղծենք, որպեսզի այս show-ը կարողանանք փոխենք, նենց որ եկեք ստեղծենք մի հատ button click me, հա, ին վրա click արեք, okay, ուրեմն ամեն անգամ on click ենք անում այս կոճակի վրա, մենք կանենք ուրեմն կանչենք set show հակառակ show-ի արժեքով, այսինքն ինչ է ստացվում, որ ամեն անգամ մենք click անենք, տեսեք, անհետացավ եկավ, անհետացավ եկավ, անհետացավ եկավ, անհետացավ եկավ, հիմա նայեք ստեղ, ինքը ստեղ ասում է, ուրեմն example mounted եւ update name, չէ, միրոպես սենց անենք, հիմա ստեղ եթե ինչ-որ արժեք փոխեմ, update կարվի, չէ, խնդրեմ, updated name, իսկ հիմա եթե այս կոճակը click անեմ, ինքը մենք հաջորդ անգամ, երբ որ մեր app-ը կանչի React-ը, այդ ժամանակ example-ը չենք տա, այլ կվերադարձնենք null, այսինքն example-ը այլևս մեզ պետք չէ, հետևաբար այդ example-ին նա React-ը կանի unmount եւ DOM-ից կհանի, դրա համար մենք իրեն էլ չենք տեսնի, նայեք, click me եմ անում, տեսակ unmounted example, okay, այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս օրինակով, այս կոմպոնենտի օրինակով ցույց տվեցինք, թե ինչպես կարող ենք իմանանք mount-ը երբ որ արվում է, unmount-ը երբ որ արվում է, եւ իհարկե նաեւ կարող ենք կպցնենք նենց, որպեսի ամեն անգամ ինչ որ բան թարմանա, ինչ որ արժեք թարմանա, թե այդ արժեքը գալիս է state-ից, թե props-ից, թե ինչ, ընդհանրապես դնում ենք այս զանգվածի մեջ եւ ամեն անգամ այդ արժեքը թարմանա, կկանչվի այս ֆունկցիան։ Հիմա մենք նաեւ կարող ենք այս ֆունկցիայից վերադարձնենք մի հատ ուրիշ ֆունկցիա, որը ուրեմն կկանչվի ամեն անգամ միջև նորեն կանչելը այս ֆունկցիային, այսինքն ինչ է ստացվում, որ եկեք ստեղ մի հատ console.log անենք եւ ասենք, չգիտեմ, cleaning up update, այն ինչ որ sense մի բան, ուրեմն այս ֆունկցիան կկանչվի ամեն անգամ միջև նորից կանչելը այս ֆունկցիային, այսինքն ինչ է ստացվում, որ եկեք clear անենք, նայեք, ուրեմն ամենասկզբից ինչ է կատարվում, այս ամեն ինչը mount արվեց, չէ, հետևաբար այս ֆունկցիան կանչվեց եւ այս ֆունկցիան կանչվեց, այսինքն ամենաառաջին անգամ մի հատ այս ֆունկցիան կանչվեց եւ այս ֆունկցիան կանչվեց, okay, ամենասկզբից, հետո եթե ես ուրեմն update անեմ, ինչ որ փոփոխություն տանեմ, բում, չէ, ինչ եղավ, ուրեմն այս ֆունկցիան, որը նախորդ ֆունկցիան վերադարձրել է, կանչվում է, հետո նորից այդ ֆունկցիան կանչվում է, այսինքն սկզբից cleaning up update-ը կանչվում, հետո նորից update name,
Սա էլի եմ ասում, հնարավորություն է տալիս ինչ որ նախկին, նախորդ ֆունկցիայի ինչ որ գործողությունը չեղարկել, մաքրել, հա? Դա սա դրա համար է։ Եվ սա այս ֆունկցիան նաև կկանչվի ամենավերջում, անմաունտի ժամանակ, այսինքն հիմա եկեք սաղտը ջնջեմ, եւ եկեք նենցանեմ, որ այս ուրեմն example-ը անհետանա, click me։ Ինչ եղավ, եւ unmounted example կանչվեց, այսինքն եւ այս ֆունկցիան կանչվեց, եւ cleaning up update, այսինքն եւ նաեւ այս ֆունկցիան կանչվեց, okay։ Հիմա ճիշտ հասկանալ այդ etap-ները component-ների, React-ի component-ների, եւ ճիշտ մեր լոգիկան տեղադրել ճիշտ ժամանակ, հա, շատ կարեւոր է, որպեսզի մենք լավ օգտագործենք, ուրեմն ReactJS-ը, that's what is component life cycle-ը ամբեմամ պետք է սովորել։ Եվ ավային ասեմ, երբ որ ընդունում եք գործի, մանավանդ եթե ինչ որ React-ի հետ կապված գործ է, անպայման հարցնելու են ձեզ, ուրեմն React-ի component life cycle-ի մասին, ինձ որ այս ամենը անպայման պետք է լավ հասկանալ։ Հույսով եմ ես կանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։ Բարոժ։